Այս տեսանյութում մի քանի խնդիրներ կլուծենք, օգտվելով բացասական թվերի, գումարման և հանման գործողություններից և դրանց հատկություններից։ Առաջին խնդիրն այսպիսինն է. Արմանը փորձեց հաշվել այս արժեքը քայլ առ քայլ, ահա տրված է այստեղ։ Առաջին քայլում նա գրել է 3-ին գումարած 5, հանած 7։ Սա ճիշտ ձևափոխություն է, սա համարժեք ձևափոխություն է այս մեկին։ Նա բացել է փակագիծը այստեղ, և արդյունքում 2 մինուս միասին ստացվում են պլյուս, և ստացել է 3-ին գումարած 5 և հանած 7։ Երկրորդ քայլում նա ստացել է 3-ին գումարած 2, արդեն այստեղ նա սխալ է կատարել, քանի որ 3-ին գումարած է 5 և դրանից հանած է 7, և 5-ից հանելով 7, մենք կստանանք մինուս 2, այլ ոչ թե պլյուս 2։ Եվ այստեղ Արմանը ունի սխալ, և մեր խնդրի պահանջը հենց այն էր, որ մենք գտնեինք Արմանի սխալը, և փաստորեն դա երկրորդ քայլում էր։ Տեսանշենք, այստեղ դնենք այսպիսի մի նշան, և անցնենք հաջորդ խնդրին։ Հաջորդ խնդրում պետք է պարզել, թե տրված արտահայտություններից, որոնք են համարժեք, 6-ին գումարած մինուս 4 և հանած 5 արտահայտությանը։ Այստեղ բացելով փակագծերը, մենք կստանանք 6-ից հանած 4 հանած 5, և այստեղ առաջին տարբերակում գրված է մինուս 5 հանած 4 և գումարած 6, և սա իրոք համարժեք է այս արտահայտությանը։ Տեսանշենք, ահա, երկրորդի մեջ գրած է 5-ին գումարած 6 հանած 4, այստեղ 5-ը պետք է լիներ մինուս նշանով, բայց չկա այդ մինուս նշանը, և հետևաբար այս 3 տարբերակներից ճիշտ է միայն առաջինը։ Անցնենք երրորդ խնդրին։ Երրորդ խնդիրը ասում է, որ պետք է տրված արտահայտություններից պարզել, թե որոնք են համարժեք մինուս 4-ին գումարած 4 գումարած 5 արտահայտությանը։ Բացելով փակագծերը մենք կստանանք մինուս 4-ին գումարած 4, որը հավասար է 0-ի, և դրան գումարած 5։ Արդյունքում կստանանք, որ այս 3 արտահայտություններից հենց առաջինը համարժեք է մեր այս արտահայտությանը։ Տեսանշենք, այստեղ գրված է 0-ին գումարած 5, և ինչպես ասացինք, փակագծերը բացելով և մինուս 4-ին գումարելով 4-ը կստանանք 0։ Իսկ երկրորդի մեջ, երբ բացենք փակագծերը, կստանանք մինուս 8-ին գումարած 5, և որն էլ հավասար չէ սրան։ Հետևաբար այս 3-ից ճիշտ է միայն առաջինը։ Մյուս խնդիրն այսպիսինն է. Տրված արտահայտություններից, որոնք են համարժեք մինուս 5-ին գումարած 7 և հանած մինուս 3 արտահայտությանը, դե բացելով փակագծերն այստեղ, կստանանք մինուս 5-ին գումարած 7 և գումարած 3, և արդյունքում առաջին արտահայտությունը համարժեք կլինի այս արտահայտությանը, սա նշենք։ Իսկ երկրորդի մեջ տեսնում ենք, որ բացված է փակագծերը, բայց այստեղ այս մինուս նշանը մնացել է, բայց դա չի կարող լինել, քանի որ 2 մինուսն իրար հետ տալիս են պլյուս։ Եվ նայենք վերջին խնդիրը։ Վերջին խնդրում պահանջվում է գտնել, թե տրված արտահայտություններից, որոնք են համարժեք x-ին գումարած y, այսքանը փակագծում, և հանած z արտահայտությանը։ Եկեք բացենք փակագծերը, կստանանք x-ին գումարած y և հանած z, և նայենք մեզ առաջարկվող տարբերակներին։ Առաջինում բացելով փակագծերը կստանանք z-ին գումարած x գումարած y, և բնականաբար այս երկուսը իրար համարժեք չեն, քանի որ եթե հավասարեցնենք իրար, կստանանք, որ մինուս z-ը հավասար է z-ի, սա ճիշտ չէ 3 փոփոխականների ցանկացած արժեքների համար, հետևաբար այս երկու արտահայտությունները չեն կարող լինել համարժեք։ Սա ճնջենք, նկատի ունենալով, որ սա մեր խնդրին չի բավարարում։ Իսկ երկրորդ արտահայտության մեջ բացելով փակագծերը, կստանանք x-ին գումարած y և հանած z, և բնականաբար այս արտահայտությունը համարժեք է այս արտահայտությանը։ Այստեղ սա նշենք, և այս կանոնը կոչվում է ասոցիատիվության կանոն։ Դա այն է, որ նշանակություն չունի, թե գումարման դեպքում, որ գումարելին ենք վերցնում մյուսի հետ։
Եվ վերջ։